բայց ոչ մահացած։ Սիրելի հայրենակիցներ, հիմա ուզում եմ մանրամասն նկարագրել, թե ինչ է տեղի ունենում Արցախում եւ նրա շուրջ։ Նոյեմբերի նիհայտարության եւ նրա <strong>ստորագրման</strong> հանգամանքների մասին արդեն խոսել եմ։ Չեմ ուզում կրկնել նախկինում ասվածը, բայց պիտի վերահաստատեմ համոզմունքս որ այն իրավիճակում, որում ստորագրվել է փաստաթուղթը, այլ տարբերակ բարձապես չկար, որովհետև ցանկացած այլ տարբերակ լինելու էր շատ ավելի վատը։ Այլ խնդիր է, թե մենք ինչու հասանք նման կետի։ Ինչպես հասանք։ Ինչ հանգամանքներում եւ ժամկետում հասանք։ Որտեղից մեկնարկեց այդ կետը ինչ զարգացում ստացավ, ինչ հանգրվաններ ունեցավ։ Սա սրանք հարցեր են, որ անպայման պիտի պատասխան տանան։ Եվ ես ամենաշահագրգռիռն եմ, որ այս պատասխանները ստացվեն։ Պայսա մանրամասն եւ տեխական աշխատանք է։ Իսկ այսօր մենք ունենք հրատապ եւ անհետաձգելի հարցեր։ Նկատի ունեմ այդ հարցերի պատասխանները դեռ 18-ը իրենքը գտնվում են, բայց այսօր մենք ունենք հրատապ հարցեր, իսկ այդ հարցերից կարևորագույնը Հայաստանի շուրջ եւ Հայաստանի ներսում անվտանգության եւ կայունություն ապահովելն է եւ դրա համար անհրաժեշտ քայլերից մեկը որքան էլ դա հաճելի չի ընդում նոեմբերի 9-ի համաձայնությունները իրագործելն է։ Նոեմբերի 9-ի հայտարարությամբ